Գիտեիք, որ Մազերատիի պատմությունը սկսել է Բոլոնիայից։ Եռաժանի լոգոն ոգեշնչված է Բոլոնիայի Նեպտունի արձանից։ Այս պատմությունը սկսել են վեց բոլոնիացի եղբայրներ, որ ապրում ու շնչում էին մեքենաներով։ 1914 թվականն էր, Եվրոպան համաշխարհային առաջին պատերազմին էր պատրաստվում, իսկ Ալֆիերի Մազերատին հենց այս ժամանակ որոշում է բացել իր արհեստանոցը։ Աշխատում էին մեքենաների մասեր պատրաստելու վրա։ Սկսում է պատերազմը, և նրանք ոչ թե դադարեցնում են աշխատանքը, այլ հարմարվում նոր իրականությանը ու սկսում արտադրել մասեր ռազմական մեքենաների համար։ 1926-ին ստեղծում են իրենց առաջին մեքենան, որը հաղթում է իր առաջին իտալական մրցարշավում։ 1939-ին, Երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ, նրանք այս մոդելով հաղթում են ամերիկյան Ինդիանապոլիս 500 մրցարշավը։ Այսպես Մազերատին դարձավ առաջին եվրոպական և միակ իտալական արտադրողը, որ հաղթել էր այս ամերիկյան մրցույթում։ Մրցարշավային հաջողությունը գործում էր որպես գովազդ։ Շատ էին ուզում ավելի մեծացնել ընկերությունը, բայց ոչ ֆինանս ունեին, ոչ այդչափ արդյունաբերական փորձ։ 1937-ին որոշում են վաճառել ընկերությունը Օրսի ընտանիքին։